Մամբուլում տարածվում է տեղեկություն այն մասին, որ հայ ադրբեջանական սահմանին կրկին կրակոցներ են, Ադրբեջանը փորձում է փոխհրաձգության միջոցով ստանալ Հայաստանի Հանրապետության պատասխան կրակը և դա դարձնել նոր պատերազմական իրավիճակ, որին կհաջորդի ադրբեջանական կողմից հրետանիների ռմբակոծումը և այլն, ադրբեջանը կստանա նոր պատերազմ հայ-ադրբեջանական սահմանին, իր սադրանքի շնորհիվ, իհարկե հայկական կողմը պատասխանում է ադրբեջանական ցանկացած սադրանքի և դա միշտ լինելու է, այնպես չէ, որ ադրբեջանը գնաց սադրանքի, կրակեց, հայկական կողմը մտածելու է, որ դա սադրանք է ու սադրանքի չգնալու նպատակով չկրակի, եթե կրակեց ադրբեջանական կողմին, Ռուսաստանի Դաշնությունը, Ամերիկան, Ֆրանսիան հաստատ հանգստացնողը չեն, այնպես որ բանակն է որոշում, թե ինչ տարածքներ կանցնեն Ադրբեջանի ձեռքը, ինչ տարածքներ կմնան հայկական կողմի ձեռքը, ինչ կորուստներ կունենա Հայաստան ու Ադրբեջանը։ Այդ ամեն ինչը որոշվում է մարտի դաշտում և կարելի ասել, որ այո, Ադրբեջանը մեզանից ուժեղ գտնվեց և գրավեց տարածքներ, հայկական կողմը տվեց կորուստներ, դա փաստ է, որը պետք է արձանագրենք ու ցավալիորեն շեշտենք հետևյալը, որ պատերազմից հետո դեռևս վերականգնված չէ հայկական բանակը։ Պետք է նոր սպառազինություն բերվի, նոր մարտական պատրաստություն անցնեն զինվորները ու լինի նոր զորավարժություններ, և այս ամեն ինչը բնականաբար տեղի ունենա, ինչքան հնարավոր է արագ ու շուտ, նաև ավելի պրոֆեսիոնալ պետք է մտածել, թե ինչ սպառազինություն է հարկավոր, որպեսզի այս տարածաշրջանում, այս լեռնային գոտիներում ինքը կարողանա մարտավարություն իրականացնել ու թշնամու համար դառնա ամենավտանգավորն ու սարսափելին։ Օրինակ, ադրբեջանական կողմը կիրառելով վանոթաճու թռչող սարքեր ապացուցեց հետևյալը, որ հենց դրանով կարելի է գնալ պատերազմի ու այդ պատերազմում հաղթել առավելություն ունենալ և այդ առավելությունը հասցնել շատ մեծ տոկոսների։ Հիմնական պատերազմը Ադրբեջանը տվեց անօթաչուներով, բայց կարելի ասել, որ առանց անօթաչուել Ադրբեջանը կռվեց նոյեմբերի 16-ին ու տարավ առավելություն հայկական կողմից։ Ադրբեջանական կողմը գտել է ուղղակի ճանապարհը, ինչպես պետք է պայքարել հայկական կողմի դեմ, և այդ ճանապարհով իրենք փորձում են առաջ շարժվել, այդ ճանապարհը հայկական կողմը կարող է շեղել, և նոր ռազմական գործողությունները, նոր ճնշումներ են հայ-ադրբեջանական սահմանին։ Իհարկե հասկանում ենք, թե ինչի համար, ինչ որ բաներ կար ստորագրելու, Փաշինյանը հրաժարվել է դրանք ստորագրել, դրա համար էլ ռազմական գործողությունների կերպով փորձում է Ադրբեջանը Փաշինյանին կրկին բերել, նստացնել փաստաթղթի առջև, և պետք է ասել, որ բնականաբար Փաշինյանը կստորագրի, ինչ կստորագրի, դա կախված է պաշտպանության բանակից, պաշտպանության նախարարությունից։ Բանակը, եթե լինի բարձր և հզոր մակարդակի վրա, Ադրբեջանն է դեռ մի բան էլ ստորագրելու որոշ տարածքների հանձնում։ Միանշանակ, եթե Ադրբեջանի ղեկավարությունը վստահ եղավ, որ հայկական կողմը երբ մտքին դնի կարող է ազատագրել Շուշին, կարող է ազատագրել որոշ տարածքներ, որոնք ապօրինաբար են իրենք օկուպացրել, Ադրբեջանը երբեք սպառնալիքներով չի խոսի Հայաստանի նկատմամբ, երբեք չի կրակի սահմաններին և երբեք Փաշինյանին որևէ բան ստորագրել չի պարտադրի։ Սա կարևոր արձանագրում է, և եթե այսօր ասում են իշխանությունն է թույլ, նախ և առաջ պետք է հասկանանք բանակը ինչ մակարդակի վրա է դրված, և արդյոք բանակը այդքան մարտունակ է, որ կարող է իշխանություն իրեն թույլ տալ բանակցային գործընթացի հիմքից շեղվել։ Ադրբեջանական զինված ուժերում կա մեծ խուճապ։ Ադրբեջանական բանակում գրեթե չկա պայմանագրային զինծառայող, հիմնականում ծառայում են ժամկետայինները և նրանք, ովքեր որ ադրբեջանցներ չեն, եկել են Թուրքիայից, եկել են Սիրիայից և հատուկ ջոկատայիններ են ու վարձկան աղապեկիչներ։ Քանի որ Ալիև իշխանություն ունի պատերազմական ցանկություններ և տվյալ նպատակների համար է պահում բանակը, բանակում լինելը որոշ ադրբեջանցների համար այդքան էլ ձեռնտու չէ։ Նախ և առաջ Ալիևը այդքան գումար չի վճարում իր զինվորներին, և հետո Լեռնային Ղարաբաղում պատերազմից հետո ադրբեջանցները բավականին սարսափ են ապրել և
չեն ուզում նորից վերապրել իրենց աչքերի տեսածը։ Ասում են հայկական կողմը պարտվեց, հայկական կողմը կորցրեց տարածքներ եւ այլն, բայց պետք է նաեւ շեշտել, թե ադրբեջանական կողմը ինչ կորցրեց։ Ադրբեջանական կողմը կորցրեց տասնյակ հազարավոր ադրբեջանցների, կորցրեց մեծ քանակությամբ միլիարդների զրահատեխնիկա, զենք-զինամթերք և մեծ հայրենայեղություն էր դա ադրբեջանցների համար։ Իհարկե հայկական կողմն էլ մարդկային մեծ զոհեր տվեց, նաև տարածքներ ու հայկական կողմի կորուստներ իհարկե բավականին անդառնալի են, քան ադրբեջանին, ադրբեջանը գոնե այդ ամեն ինչի դիմաց ստացավ այն, ինչի համար 30 տարի Ալիևը փող էր ծախսում միջազգային հարթակներում, ելույթներ էր ունենում և կաշառում էր եվրոպական պատգամավորների։ Ադրբեջանը հիմա չի կարողնում ռազմական գործողություն ծավալել, նախ դրա անհրաժեշտությունը չկա։ Խուճապ են տարածում, որ հիմա կլինի նոր պատերազմ, նոր պատերազմ եթե լիներ, արդեն սկսել էր նոյեմբերին, ադրբեջանի համար լավագույն ժամանակը կլիներ այդ պատերազմը միջև վերջ տանելը, բայց ինքը ոչ թե պատերազմ էր սկսում, այլ տագնապ էր տալիս, այսինքն ուչքի էր բերում ինչ-որ կառույցի, ինչ-որ ուժի կամ ուղղակի Հայաստանի Հանրապետության, ինչ-որ բան էր ուզում ասել։ Բնականաբար այստեղ կա ճանապարհների խնդիր, ադրբեջանը ինչքան հնարավոր է շուտ ուզում է կապել Նախիջևանի հետ, հայկական կողմն էլ ասում է պետք է լինի ինչ-որ էտապներ, այդ էտապները անցնելով վերջում գանք հասնենք տվյալ լուծման։ Ադրբեջանը ուրիշ կողմից է նայում հարցին, Հայաստան ուրիշ կողմից, և դրա համար էլ հարցը մնում է առանց լուծվել։ Արդեն պարզ է դարձել, թե ինչ ոճով է ադրբեջանի բանակը հարձակում գործում ընդհանրապես, և միշտ կարելի ասել, իրենք գործադրում են պրեսինգը հայկական սահմանների ուղղությամբ, երբ սկսում է հարձակում ինչ-որ ժամի, միանգամից գործի են դնում բոլոր տեսակի զինտեխնիկաները ռմբակոծության համար, միանգամից ադրբեջանի ողջ զորքը ոտքի է կանգնում ու ազարներով ինչ-որ մի դիրքի վրա են գալիս, և այստեղ ադրբեջանը ունենում է ամենամեծ վտանգը, որ կարող է տալ հարյուրավոր զոհեր մի քանի րոպեի ընթացքում, բայց հայկական կողմը զբաղված լինելով ադրբեջանի ինչ-որ զորքի հատված ոչնչացնելով, մեկ այլ հատված արդեն հայկական կողմի շրջափակման մեջ է արդեն, որովհետև իրենք շատ են, հայկական կողմը փաստացի չի կարողանում լիարժեք վերահսկողություն սահմանել ամբողջ առաջ շարժվող զորքի նկատմամբ, դրա համար ինչ-որ մի հատված ոչնչացնում են, բայց ինչ-որ մի հատված էլ արդեն կարողանում է ճեղքել պաշտպանիչ պատնեշը և հայտնվել դիրքի որոշ հատվածում, որը արդեն վտանգ կարող է հանդիսանալ հայկական կողմի համար։ Եվ այս հարցակողական մոտեցման պատճառով էլ ադրբեջանցները հրաժարվում են Ալիևից, հրաժարվում են նաև նրա վարած քաղաքականությունից, այս տեմպերով Ալիևը կարող է շատ ադրբեջանցների զոհել, և ինչը որ արել է նաև Լեռնային Ղարաբաղում։